Ողջույն, Բուն TV-ի եթերում գրողի ծոցից հաղորդումն է, ես Մարիամն եմ։ Այսօր ինձ հյուրի է եկել գրող Հայկ Հովյանը, ում հետ միասին փորձելու ենք խոսել հենց իրենից, ոչ թե գրականությունից եւ ոչ թե այլ թեմաներից։ Ողջույն Հայկ։ Ողջույն Մարիամ։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիր հրավերս եւ եկար գրողի ծոցից դու էլ խոսելու։ Հայկ, ինչպե՞ս է օրդ սկսվում։ Ում օրը բավական ուշ է սկսվում, երևի կեսօրին ավելի մոտիկ։ Աշխատանքից բնույթն այնպես է, որ օրվա գրաֆիկը հիմնականում հնարավոր է լինում ինչ-որ տեղափոխել ժամային առումով ու ավելի շատ էս ուշ ժամի եմ փորձում ստեղծագործել, աշխատել, այնպես որ ուշ քննելով պայմանավորված նաև հնարավորություն ունեմ մի քիչ ավելի ուշ արտանալու ու դա էլ ոնց որ արդեն օրվա ռիթմն է, թելադրում, քիչ ավելի դանդաղ ռիթմով օրը գնում, երբ որ քիչ ուշ ես արտանում, այդ պրոբկաների ժամն անցած է լինում ու ավելի ուշ ժամի գիշերային աշխատանք կատարելով քիչ ավելի դանդաղ ռիթմով է լինում ու ինձ այդ ռիթմը իրականում դուր է գալի, այդ դանդաղ ընթացքը օրվա։ Տենց է հանգամանքների բերվում ստացվել, ես էլ դժգոհ չեմ դրանից, դեմ չեմ դրան։ Ինձ այդ դանդաղ ռիթմը իրականում ավելի դուր է գալի, երբ որ ես ինչ-որ շտապելու տեղ չունեմ հիմնականում։ Ու տենց ավելի ստեղծագործ մարդու համար ինձ թվում է այդ ռիթմը ավելի համապատասխան է։ Դանդաղությունը նաև ինչ-որ առումով համբերատարություն է ենթադրում, ստեղծագործելու մեջ էլ ես այդ ռիթմով ստեղծագործում, թե այդ process-ը ոնց է լինում։ Եթե գրելու մասին է խոսքը, ես փորձում եմ իրան տենց սիստեմայի մեջ մտցնել, ամեն օր փորձել գրել, նույնիսկ եթե այդ օրը տրամադրություն չունեմ, մուսա չունեմ, ինչ որ չի ստացվում, ինչ որ բան ստեղծագործել է, գոնե իմ գրածը կարդում եմ, փորձում եմ ամեն օր այդ իմ գրածը, այդ իմ աշխարհի մեջ մնամ, ինձ թվում է դա գրողի ու ստեղծագործողի համար կարևոր բան է, անընդհատ այնպես պերմանենտ գտնվես այդ քո ստեղծած աշխարհի մեջ ու եթե դու այդ բանին նույնիսկ չես գրում, գոնե պետք է կարդաս քո գրածը, որ այդ տպավորությունը լինի, որ դու այդ աշխարհից դուրս չես եկել։ Հիմա 1, 2, 3 օր, 4 օրը կարող է ինչ-որ միտք գա մոտդ մի նոր բան ավելացնելու ստեղծագործածից, բայց եթե ինչ որ ժամանակ դուրս ես մնում, այդ աշխարհից դուրս ես գալի, հետո էլ ավելի դժվար է լինում մտնել դրա մեջ։ Օրինակ իմ համար սկզբունքը դա է, այդ աշխարհից դուրս չգալ ամեն օրվա կտրվածքով։ Իսկ ուրիշ բաներ ընթերցելը օգնում է դրան այլ գրողների։ Թե տենց դու ավելի շատ ընթերցող ես որպես մարզվում, այլ ոչ թե որպես գրող։ Գիտես, իմ ընթերցանության փորձը շատ է լինում, անկեղծանամ, աշխատելու ընթացքում աուդիո գիրք լսելու տեսքով, դրա համար այդ իմ փորձառությունը կարդալու մի քիչ չի համեմատի դրա հետ, որտեղ ինչ որ աշխատանքին զուգահեռ Ես մի գործ անելու նման բան է, դառնում զուգահեռ ինչ որ լսում ես, ինչ որ հնարավոր է, աուդիո գրքով լսել։ Այսինքն թղթային տարբերակով ժամանակի հետ կապված շատ ավելի քիչ է հնարավորություն ընձեռվում կարդալու, դրա համար իմ փորձառությունը մի քիչ ավելի ուրիշ ձև է այդ որպես ընթերցող, էլի։ Ստեղծագործող մարդկանց մասին ընդհանրապես շատ են մտածում, որ իրականությունից կտրված են, ուրիշ իրականություն իրենց համար ստեղծել։ Դու ընդհանրապես ինչ տեսակի մարդ ես քեզ ավելի շատ համարում։ Իրականության մեջ ես, թե փորձում ես ինչ-որ ավելի երազային երևակայությանդ։ Ես անկեղծ ասած կարծում եմ, որ ստեղծագործող մարդը պիտի իրականությանը շատ ավելի մոտ լինի, որովհետև գրականությունն ինչ է, այդ իրականության պատկերումն է ստեղծագործության մեջ հիմա նույնիսկ եթե դա ժանր է, որը որ ֆանտաստիկ է կամ չգիտեմ ֆենթեզի է եւ այլն, բայց էլի այդ ստեղծագործության հիմքը իրականության պատկերումն է։ Ես անկեղծ չեմ կամ պատկերացնում իրականությունից կտրված մարդը ոնց կարա զգա հանրության տրամադրությունները ոնց կար այդ զարկերակը զգա, որ կարանա դա նաև արտապատկերի թղթի վրա։ Լավ գրողը պետք է հասարակության, հանրության, այդ աշխարհի, այդ պատմական ժամանակահատվածի այդ զարկերակը կարանա բռնի, կարանա զգա։
դրա համար չես կարող դու իրականությունից կտրված լինես, էլի հենց պետք է իրականության կենտրոնում լինես, որ դու հասկանաս ինչ է կատարվում։ Այդ ազդակները պետք է գան քեզ հասնեն։ Եթե մարդ կա, հա, ասում է, ես ընդհանրապես հայկական իրականության մասին ենք, հա, խոսում, սոցցանցերից չեմ օգտվում, հեռուստացույց չեմ նայում, տենց ինտրովերտի կյանք եմ վարում, ես օրինակ դժվար եմ պատկերացնում այդ մարդու ստեղծագործության աղբյուրը, հա, ինչից է ինքը այդ իրականության մասին պատկերը քաղում, ինքը ոնց է դա անցալում, ոնց է տեսնում, ասենք այդ հանրության զգացողությունները, իրանց էմոցիաները, ինքը որտեղից է ստանում։ Օրինակ իմ համար մեր հանրության այդ էմոցիաների աղբյուրը իմ համար այդ սոցցանցերն են։ Ես այնտեղ եմ զգում, թե մեր հանրությունը կամ հանրության այն շերտը ամեն դեպքում, որ այդ տիրույթում ակտիվ է, իրանց էմոցիաները, իրանց զգացմունքները տեղ զգացվում է, այդ էլ իմ համար օրինակ աղբյուր է շատ դեպքերում հանդիսանում ստեղծագործելու համար։ Ես առանց դրա չեմ պատկերացնում ոնց կարաս դու դա զգաս իրականությունում ինչ է կատարվում։ Բայց արդյոք այդ իրականությունն այնց նո մենք մեկ-մեկ է սոցցանցերը շատ ենք բերել իրականություն, բայց օրինակ մարդը ով չի օգտվում կամ թեկուզ օգտվում է, բայց նաև ոնց որ աշխատում է դուրս է գալիս, շփվում է մարդկանց հետ, ոնց որ այդտեղ էլ ոնց որ անդադ տարբեր իրականություններ լինեն, էլի հենց դա է, օրինակ Facebook-ում լրիվ ուրիշ մարդիկ ես հանդիպում, դուրս ես գալի գնում ես աշխատանքի, լրիվ ուրիշ մարդիկ ես հանդիպում, ու ինձ թվում է երկու դեպքում էլ ծայրահեղության կարող է հասնել, էլի, երբ որ սոցցանցերին են շատ տենց ուշադրություն դարձնում, եւ մյուս դեպքում էլ որ լրիվ մերժում են ոնց որ ծայրահեղ։ Ես absolutt հարցը մի քիչ ուրիշ կողմից եմ նայում։ Իմ կարծիքով այդ թափառող մտքեր ասածը, հա, ինչ որ հանրությունը որպես մի մարմին գեներացնում է, ինչ որ թափառող մտքեր կան, այս մեկի գլխից այն մեկի գլխին է անցնում, այս մեկի խոսքից այն մյուսի խոսքի մեջ է անցնում ու ընթացքում ինքը դառնում է մի իրողություն, որը որ այդ պահին, այդ պատմական ժամանակահատվածում այդ հանրության տրամադրություններն է արտահայտում։ Ես կարծում եմ այդ տեղը հիմա հայաստանյան հասարակության համար հենց այդ սոցցանցերն են, որտեղ թափառող մտքերը գոյություն ունեն։ Դու առավոտյան արթնանում ես, ինչ որ մի միտք ես կարդում, որը որ քեզ այդ օրվա ընթացքում էլի մտածելու առիթ է տալիս, հա, ինչ որ մի միտք ես կարդում, դու դրա վրա քոնն ես ավելացնում, ինչ որ երեկոյան դու ես ինչ որ գրառում անում, երրորդ մարդը դա կարդում է, ինքը իր կողմից է նայում այդ իրադրությանը, ինքը իրանն է ավելացնում ու տենց ինչ որ մի հատ տենց թափառող միտք է, հա, սկսում ձևավորվել տարբեր մարդկանց գլուխների մեջ։ Իմ կարծիքով դա շատ կարևոր բան է ու հա, տենց այդ սոցցանցային իրականությանը երբեմն նեգատիվ է ներկայացվում, բայց այս պահին մեր մոտ տենց է իրավիճակը, ուրիշ տեղ, ուրիշ միջավայր, ասած ուրիշ տաղավար, որ մենք տենց այդ մտքերը կարանանք իրար փոխանցենք, այս պահին մեր հասարակության համար տենց ըստ էության գոյություն չունի։ Ուրիշ որտեղ մենք կարանք մեզ տենց արտահայտենք, հա, գուցե ուրիշ հասարակություններում կան տենց խմբակներ, խմբեր, ինչ որ ուրիշ ֆորմացիաներ կան, հա, արմիություններ կան, չգիտեմ, իրենց պարլամենտներն ուրիշ ձև են աշխատում, որտեղ հնարավոր է լինում կամ իրենց համալսարաններն ուրիշ սկզբունքով են, որտեղ հնարավոր է լինում այդ գաղափարները գեներացնել։ Մեր դեպքում նենց է ստացել, որ այդ հարթակը դարել է հենց այդ սոցիալական հարթակը, որտեղ որ ինձ ասեն, ուրիշ որտեղ է տենց միտք Հայաստանում գեներացվում, հա, որ ինչ-որ հանրության լայն շերտեր իրար հետ ինչ-որ մտքեր են, մտագրոհներ են անում, հա, ինչ-որ հասարակությանը անհանգստացնող թեմաների շուրջ։ Ես չեմ կարող կոնկրետ ինչ-որ բան ասեմ, որտեղ, ես չգիտեմ ուրիշ տեղ։ Իսկ գրականությունը դրանից ավելի շատ շահում է, երբ որ օրինակ ամեն դեպքում դա ինչ-որ առումով կախվածության նման բաներ է առաջացնում, էլի, եթե անգամ չուզես ընկնել այդ կախվածության մեջ, բայց գրում ա մյուսը, կարդում ես, դու ես գրում եւ ժամանակի կորուստ էլ է, էլի դրանից լինում, չէ՞։ Թե չէ։ Գիտես, ես տենց այդ միտքը էլի եմ արտահայտել, բայց ինձ թվում է հիմա հայ գրի համար տենց ոսկե դար է, որտեղ այդ քանակությամբ հայերեն միտք, որ գրվում ու կարդացվում է, պատմության մեջ երբեք չի եղել։ Այսինքն օրվա կտրվածքով, որ մենք նայենք այդ սոցցանցային կամ ինտերնետային հարթակներում, ինչ քանակի հայերեն միտք է գրվում, ձևակերպվում ու կարդացվում,
Դա անհամեմատելի բան է այն նրա հետ ինչ որ գոյություն է ունեցել ամբողջ պատմության ընթացքում։ Ասենք, չգիտեմ, 100 տարի կամ 200 տարի առաջ տարեկան ինչ-որ գիրք կամ թերթ պիտի լիներ, երևի այսօրվա այդ սոցցանցերում գրվող կոնտենտի կեսը չի լինի մի տարվա ընթացքում ինչ որ այն ժամանակները հնարավոր էր անել։ Դա բնականաբար բերելու է նաև train-ը, հա, ասենց ասած, դինում նաև մարդու միտքը ուղեղը, որ ինքը այդ հայերեն տեքստը անընդհատ կարդում է, գրում է, դա չի կարա արդյունքում գրականությանը օգուտ չտա, էլի, որտեվ անընդհատ այդ մարզանքը գնում է հայերեն տեքստի հետ աշխատելու, հայերեն տեքստի հետ խոսելու, շատ կարևոր է։ Ու ես ասենք զգում եմ ինքս, թե ինչքան մարդիկ են, որ գուցե ասենք 3 տարի առաջ այդ նույն Facebook-ում գրառումներ էին անում, ասենք 3 տարվա ընթացքում կամ 4 տարվա ընթացքում իրանց գիրը, հայերեն գիրը, հա, ինչքան է փոխվել։ Ասենք դու զգում ես այդ մարդկանց վրա ոնց են իրանք աճում։ Ես դա դրական եմ գնահատում։ Հայ գրականությունը երբ եկավ քո կյանք եւ որպես ընթերցող եւ հետո արդեն որպես գրող ու ոնց եկավ։ Մի քիչ դժվար կպատասխանեմ այդ հարցին, տենց փոքր տարիքից միշտ սիրել եմ տենց ինչ որ գրել, բայց ոնց որ ես ինքս իմ համար համարեցի, որ ես այս պահից կարամ սկսեմ գրել ու այդ գրածս հանրայնացնեմ, հա, դա երևի ավելի ուշ է եղել, մի 10 տարի առաջ, հա, ասենց ասեմ, ու իմ աշխատանքային բեքգրաունդը նաև դրան շատ օգնեց, ես ոնց որ մուլտիպլիկացիայի անիմացիայի մեջ եմ ու ֆենթեզի ժանրում ես սկսեցի հենց սկզբից գրել, իմ համար մոտիվացիան այն էր, որ այն աշխարհները, որ ինձ հետաքրքիր է, ես նայում եմ, ես կարդում եմ, ես սիրում եմ, ես գործից մեջ հա զբաղվում եմ այդ մուլտիպլիկացիայով, անիմացիայով, ինչ որ աշխարհներ հնարելով, ես զգում եի, որ մեր գրականության մեջ այդտեղ բաց տեղ կա, պատմական ժառանգությունը նենց է, որ ենթադրում է, որ այդ տիպի ժանրեր, հա, ֆենթեզի, միֆոլոգիա եւ այլն, հա, հարուստ նյութ կա դրա համար, բայց ինքը որպես այդպեսին այդ մատուցումը չկա։ Ու իմ մոտիվացիան գրելու տեղից է սկսել, որ իսկ գուցե կարելի է, իսկ գուցե հնարավոր է ուրիշ ձևակերպել, ավելի ժամանակակից պատմություններ պատմել, բայց օգտագործելով նաև այդ մեր ունեցած ժառանգությունը առասպելաբանական, պատմական, իմ մոտիվացիան տեղից է եկել իմ գրածը հանրայնացնելու։ Մինչև այդ ինչ որ փորձեր ես արել եմ, բայց ինքս իմ համար, բայց երբ որ որոշել եմ, որ դա կարելի է հանրայնացնել, այն մոտիվացիան տեղից է եղել։ Իսկ որպես գրող երազանքներ շատ ունես։ Գրական Դե ինձ թվում է գրողը պետք է մի քիչ էլ ամբիցիոզ լինի, որ տենց մտածի, ես կարամ նստեմ, չգիտեմ, մի տարի այսքան ժամանակ ծախսեմ, ինչ որ բան գրեմ, նաև Հայաստանում իմանալով հանդերձ, որ դա ոչ մի նյութական բանի մասին հնարավոր չի խոսալ, հա, դա ինչ որ կոպիտ ասած, ինչ որ էլիտար զբաղմունք է, որ մարդը իրան կարա թույլ տա իր աշխատանքից զատ նստի ինչ որ ստեղծագործի ինչ որ բանի համար, դա պետք է ամբիցիա ունենաս ինչ որ ոչ նյութական ամբիցիաներ, որ հնարավոր լինի ժամանակ տրամադրել այդպես բանի համար, էլի առավել եւս, երբ որ դա վերաբերվում է մարդկանց, իսկ իմ շրջապատում բոլոր գրողներն են այդպիսի մարդիկ են, որոնք ինչ որ պապական հարուստներ չեն, հա, ինչ որ իշխանի զավակներ չեն, որտեղ նստած ասում են դա ֆինանսի խնդիր չունենք, աշխատելու կարիք չունենք, այ կարելի է գրականությամբ զբաղվել կամ երաժշտություն գրել, ինք ուրիշ զբաղմունք չունի, բոլոր իմ ճանաչած գրողները աշխատող մարդիկ են, այսինքն էդ էլ է, հա, ավելացնում են, որ այդ ինչքան ամբիցիա պիտի ունենաս, որ քո ամենօրյա աշխատանքին հա զուգահեռ դու մի հատ էլ ժամանակ գտնես, անես ինչ որ մի բան, որից դու գիտես, որ ոչ մի նյութական վերադարձ չես ունենալու։ Դա պիտի հաճախ մենակ նյութական էլ չէ, ընդհանրապես վերադարձ չես ունենում, էլի։ Դե հա, հələ մի բան էլ շատ դեպքերում հա դու ես ոնց որ ներդրող անողը դառնում, որպես ասում, տեղ պետք է չեմ ասի անառողջ ամբիցիա, բայց ինչ որ տես երազանք այդ պետք է լինի, էլի, այդ ինչ որ վերացական մի բան է դառնում, ուրիշ պատճառ ես չեմ տեսնում, էլի, որ մարդը հնարավոր է այդ զողողություններին գնա։ Իսկ էդի այսօրվա ժամանակաշրջանում
երբ որ ժամանակը ամենաթանկ բանն է, հատկապես աշխատող մարդու համար, բարդ է էլի, որ դու ինչ-որ կտրում ես դրանից, հատկացնում ես ինչ-որ մի բանի հաշվին, ինչ-որ ստեղծագործելու համար։ Մանկություն շատ ես վերադառնում։ Քեզ շատ ես հիշում փոքր ժամանակ։ Իմ մանկությունը համենայն դեպս այն ինչ որ ես տենց լավ հիշում եմ, տենց համընկել է այդ սովետական միության քանդվելու, այդ Արցախյան պատերազմի առաջի տարիներին ու ավելի շատ երբ որ հետ եմ գնում ինչ որ իմ հիշողությունները այդ ժամանակահատվածի հետ է կապված, մի քիչ էլ հաշվի առնելով ոնց որ իմ քաղաքական ակտիվությունը, ես ավելի այդ կտրվածքով եմ կարողանում հետ գնալ, ինչ որ հետ-հայաց բաներ նայել, անալիզներ անել, ոնց որ մանկություն հիմնականում դրա համար եմ հետ գնում, ասենց ասած։ Իսկ ինքդ քեզ հիշելու ես այս ժամանակահատված շրջանը ավելի շատ եմ սիրում իմ անձի, քան մանկությունը։ Տենց ինչ որ չեմ կարող հիշեմ, որ տենց ես հետ գնում ինձ հիշում եմ, ավելի տենց ասում եմ, այդ քաղաքական բանով հետ եմ գնում այդ 90-ականների սկզբերը, այդ իմ հետ գնալու ճանապարհը հիմնականում լինում էլի։ Իսկ շատ ես փոխվել տարիների ընթացքում։ Բացի այն սովորական փոփոխությունները, որ բոլորս մեծանալուց ունենում ենք, էլի։ Երևի թե բոլորս էլ փոխվում ենք, երևի տենց ինչ որ Եվի լավ բան է փոխվելը, հա, եթե ժամանակները փոխվում են, դու էլ պիտի այդ ընկալունակությունը ունենաս այդ ժամանակին համապատասխան փոխվելու, մարդիկ կան, հա, գլուխ են գոմում, մենք ընդհանրապես չենք փոխվում, գուցե դա այդքան լավ բան չի, հա, որ չփոխվելու պիտի արձագանքես անընդհատ իրականությունը ու փոխված իրողություններին, առանց դրա դժվար է կյանքով առաջ գնալը պատկերացնել։ Այք որ գրում ես առաջինը կա մարդ որ կարդում է կամ քննադատ որից տենց որի կարծիքը լսելուց ամենաշատն ես վախենում ոչ թե քննադատ նկատնում հենց գրա քննադատ այլ մարդ որ քիչ լարվում ես կարդալու ընթացքում իրա Չէ ես ավելի ընկերներիս կուղարկեմ ոնց որ տենց է ստացել որ ընկերներիս եմ ուղարկում իրանք ինչ որ բան կարող ասեն բայց տենց ինչ որ հեղինակավոր մարդ որ կամ ցավոք սրտի չկա, հա, տենց ինչ որ մարդ, որ ասեմ, այ ինչ որ հեղինակավոր գրական։ Թեկուզ ընկերներից կարող լինի, նկատի ունեմ։ Չեմ լարվի, ես գիտես ինչ, իմ գործի բնույթով շատ տոլերանտ եմ քննադատության ու բանի հանդեպ, հա, այդ հետադարձ կապի հանդեպ, շատ տոլերանտ եմ, դեռ իմ աշխատանքի բնույթն այնպիսին է, որ անընդհատ ես ստանում եմ կոմենտներ, ուղումներ, իմ առօրյա process-ի մի մասն է, անընդհատ կարողանալ դրան դիմադրողականություն ունենալ։ Ուստի ես այդ քննադատությանը կամ բանին տենց շատ տոլերանտ եմ, հա, ընդհանրապես տենց բան կա, հա, շատ եմ լսել, որ ստեղծագործողները տենց խանդ ունեն, ինչ որ դժվար են տանում քննադատությունը կամ կոմենտները Իմ դեպքում տենց չի, ես շատ բաց եմ կոմենտների, առաջարկների, քննադատությունների նկատմամբ ու այդ իմ աշխատանքային, աշխատանքային եմ, հա, դրան վերաբերվում, որպես աշխատանքային process-ի մաս, ու ինձ թվում է դա ինձ ահագին օգնում է։ Ընդհանրապես ես չեմ նեղվում, որ ինձ կարող է կոմենտ անեն, ընդհակառակը փորձում հասկանամ, ես դրանից ինչ օգուտ կարամ քաղեմ։ Շատ բան կա, որի համար ափսոսում ես։ Սովորաբար ինչ որ մի բան եմ ասում, դե կյանք է, հիմա գնում է, ոչ մեկս է չենք երազել, որ պիտի սենց լիներ կամ այնպես լիներ։ Հիմա հնարավոր չի, որ ամեն ինչը միշտ մեր ուզածով լինի, այդ կյանքին է պիտի որպես process նայել, հիմա անհաջողությանն է երբեմն կարելի է նայել որպես փորձառություն, ասել, հա ինչ որ սխալներ եղան, բայց դա էլ համարենք ոնց որ կյանքի փորձառություն։ Հիմա եթե ափսոսանք կամ փոշմանենք, որ դա եղել էր, այդ փորձառությունը չենք ունենա։ Հիմա այդ փորձառությունը շատ դեպքում օգնում է մի քայլ այն կողմ գնալու կամ այդ առանց այդ փորձառության չես գա հասնի այն կետին, որտեղ այսօր գտնվում ես։ Դրա համար երևի այդ ափսոսանք այդքան շատ չեմ ունենում, դրան տես փիլիսոփայորեն եմ վերաբերում, համարելով, որ դա կարևոր կետ է իմ այսօրվա տեղում հայտնվելու համար։ Իսկ ինքդ քեզ հետ հաշտես։ Ես հա, այդ մասին շատ եմ մտածել, ես ինքս իմ հետ հաշտեմ, իմ ապրելավոճի, իմ կյանքի ռիթմի,
իմ գաղափարների ու դրան համապատասխան իմ ապրելու ու լավ հարց էր, որտեվ մեր իրականության մեջ դա հատկապես այդ քաղաքական տիրույթում ինքը շատ տենց կարևոր բան է, էլի, երբ որ մարդը հաշտ լինի այն ամենի հետ, ինչը որ ինքը ասում է, ինքը ինչ որ խոսում է, ինքը ինչ որ ապրում է։ Մեր հանրության մեջ դա երբեմն անհամապատասխանությունը շատ մեծ է։ Այն կյանքով, որով որ մարդիկ ապրում են, ու այն արժեքները, որ իրանք հռչակում են, դրանց համար պայքարում են, շատ դեպքերում անհամապատասխան են։ Ես ինչ շատ օրգանիկ եմ զգում այն ամենի հետ, ինչը որ մտածում եմ ու ինչով որ ապրում եմ։ Իմ համար դա շատ բալանսի մեջ է իմ կյանքը իմ համար։ Հաշտ եմ ես շատ իմ հետ։ Իսկ դիմացինի մեջ ինչը չես հանդուրժում։ Եթե դա աշխատանքային միջավայրին է օրինակ վերաբերվում, իմ համար օրինակ կարևոր սկզբունքներից մեկը պատասխանատվության զգացումն է, երևի, գիտես ինչ կտրվածքով, որ երբ որ դու ինչ որ բան տեսնում ես ու կարաս դա շատ ավելի հեշտ փուլում ուղես, այս բաժակը ասած պատտեսես կոմ ու դրանից հետո քո հետ աշխատողներին շատ ու շատ բաներից ազատես, դու դա տեսնելով հանդերձ, չեմ ալարում ես կամ չես փորձում դա ուղես, հույս ունենալով որ դե լավ կանցնի կգնա։ Օրինակ կամ ուրիշը կանի։ Հա, ու ինքը հետո ձնագնդի էֆեկտով ավելի մեծ խնդրեմ է դառնում ուրիշների համար, բայց այնիշ դու այն ամենասկզբնական փուլում ընդամենը քեզնից մի հատ ցած թեքել էր ընդամենը լինելու ու դու դրանով կարայիր շատ մարդկանց շատ ու շատ գլխացավանքներից ազատել, օրինակ իմ համար դա ինձ ամենաանտանելի բանն է, երբ որ ինչ որ միջավայրում ես տենց բախվում եմ այդ դրան, երբ որ մարդը այդ պատասխանատվություն չունի այն մարդկանց նկատմամբ, ովքեր իրանից հետո առնչվելու են իր արածի հետ։ Ու իր համար շատ հեշտ է այդ բաժակի պոչը միացած թեքել, բայց ինքը ալարում է, այսինքն նկատում է, տեսնում է, բայց չի անում, հա, ասենք, հա ինչի մեկ վայրկյան ավել ժամանակ ծախսի, թող հետո մնացածները ժամերով կամ օրերով դրա վրա տանջվեն։ Օրինակ ինձ ամենաշատ նեղացնող բանը այդ աշխատանքի մեջ։ Հա, այդ աշխատանքի մեջ։ Սովորական շփումներում։ Չգիտեմ, երևի տենց կոնկրետ բան չկա, գիտես, ասենք ես մարդկանց սխալական եմ վերաբերվում, որ բոլորը սխալական են, սխալվելու իրավունք ունեն, դա էլ է կարևոր, ընդունելը, որ մարդը սխալական էակա, կարա սխալվի ու նորմալ է դա։ Մի քիչ մեր հանրության մեջ այդ համ քրիստոնեությունից եկած, համ այդ ստալինյան ժառանգությունից եկած տենց բան կա, որ այ մարդը միշտ ճիշտ լինի, հա, մարդը չի կարա սխալ լինի։ Այ եթե ինքը, ասենք, այդ մեր բակային մշակույթում էլ է, հա, տենց, ասենք, մարդը պիտի միշտ ճիշտ կյանքով ապրի, չի կարա սխալվի։ Եթե ինքը սխալվում է, ինքը արդեն ոնց որ կործանված մարդ է, ասենք, իրան կա պետք է հասարակությունից դուրս դնել, հանրությունից դուրս դնել։ Այսինքն տենց բան կա մեր մեջ։ Ունենք ես կարծում դա պրոբլեմատիկ է, որտեղ մարդը պիտի միշտ սխալվելու իրավունք պիտի ունենա։ Ու մարդուն տենց պիտի ընկալել, նույնիսկ, չգիտեմ, ընկերոջը, երեխային, ծնողին, մարդը կարա սխալվի, դա նորմալ է։ Պետք է համակերպվել նրա հետ, որ բոլորը սխալական են, մարդը սխալական էակա ու նույնիսկ նրանից հետո, երբ որ ինքը ընկալում է, որ ինքը սխալ էր, ընդունում է, էլի կարա սխալվի։ Մարդը երկրորդ անգամ է կարա սխալվի, երրորդ անգամ է կարա սխալվի։ Բայց ինչ որ բանին հասնում է, չէ, որ էլ չես կարողանում օրինակ։ Չի լինում քեզ մոտ տենց որ հա մի անգամ 2-3 Կարելի է դրա հետ ինչ որ պահի չհամաձայնվել, բայց պետք է համակերպվել, որ այդ մարդը սխալական էակա ու եթե չես համակերպվում դրան, հա, կարաս դու մի կողմ քաշվես կամ գնաս այն կողմ։ Քո խնդիրն է արդեն դառնում։ Հա, քո խնդիրն է դա դառնում, էլի այդ մարդու մեղադեր մարդը սխալական բան է, էակա։ Պետք է տենց ես տենց եմ մոտենում համենայն դեպս իրականությանը, որ այդ գործոնը գոյություն ունի։ Եթե դրան չեմ համակերպվում, դա արդեն իմ խնդիրն է, ես ինչ որ լուծում պիտի կարողանամ գտնեմ տեղ, մնամ, գնամ, ինչ անեմ էլի։ Հայկ քո մասին բամբասանքներ լսել ես։ Հա, շատ։ Ինչ որ բաներ կան, որ կասես։ Դե որ ես օրինակ
փողով գրչակ եմ, օրինակ շատ իմ դեպքում տենց հնչում, որ այ ես պատվերով պատվերով քաղաքական տեքստեր եմ գրում, հիմնականում այդ տիպի բամբասանքների, քաղաքական բամբասանքների մասին, նա սկզբում շատ տենց բան էի լինում դրանից։ Ուզում էի հարցնել, իսկ արձագանքդ ոնց է։ Սկզբում ինչ որ լարվում էի, հետո հասկացա, որ ինչ որ ես դրա դեմ ոչ մի բան չեմ կարող անեմ, անհնար է ես ինչ որ դա կարողանամ փոխեմ, հա։ Ու տենց սկսեցի ավելի տենց անտեսել, ավելի տենց թեթև նայել, բայց դա մի ավելի տենց ասած օգտակար բան իմ համար ավելացրեց, որ ես հասկացա, որ այ եթե իմ մասին են սենց բաներ խոսում, այն բոլոր բաները, որ ես ուրիշ մարդկանց մասին լսում եմ, որոնք որ 100% պնդում են, որ իրենք գիտեն, որ այսիշ մարդը այսինչ արարքն արել է, ես դրան սկսեմ կասկածանքով վերաբերվել, որովհետև ես ինքս իմ մասին մարդիկ ինձ 100% համոզվածությամբ պնդում են, որ ես ինչ որ բան եմ արել, որ ես գիտեմ, որ ես դա չեմ արել կամ չեմ անում։ Եթե իմ մասին է դա ասվում, ու բոլորի մասին է ասվում է։ Ինձ դա օգուտ մնաց, որ ես սկսեցի բոլորի մասին հնչող բամբասանքներին, բամբասանք չեմ, հա, մտքերին, որը գուցե պնդեն, որ 100% ճշմարտությամբ իրանք աչքով տեսել են, ես այլևս դրանք կասկածանքով եմ վերաբերվում ցանկացած մարդու հանդեպ։ Ինձ դա մնաց այդ բամբասանքները լսելուց։ Ու երևի այդ ամենից հետո նաև շրջապատն էլ է, չէ՞, մաքրվում ինչ որ առումով։ Որովհետև մարդիկ կան տեղի են տալիս դրան։ Բարեբախտաբար իմ շրջապատում տենց շատ մարդիկ չկան, բայց դրան էլ եմ անկեղծած նորմալ վերաբերվում, որ մարդը կարող է հարցնի, ասի, այ ես sense բան եմ, sense բան կա, ես կասեմ, չէ, պրոստը ու վերջ, ու չեմ եղան այդ մարդուց, այ դու ինչ ես կասկածի տակ դրել, նորմալ է, կարա այ մարդու մտքով տենց անցնի, ինձ հասնում է դա հերքել է կամ ինչ որ դրան ինչ որ արձագանք տալը։ Թե չէ տենց մարդ ենք էլի բոլորս էլ հիմա ինչ որ մի բան կարող մեկ ասի այ 100% սա սենց է ես տեսել եմ ընկերոջս ընկերը պատմել է որ էսի բանը հաստատ սենց է մարդ ենք բոլորս է կարանք այդ բանին ասենք հա գուցե տենց է Հայկ մշտական հարց ունենք պատկերացնենք ժամանակակից գրողներից որևէ գիրքը կամ առանձին ստեղծագործությունը դու ես գրել որը կլիներ դա Երևի Սարգիսի գիրքը կարայի ես գրած ոչ թե կարայի ես գրածն է այլ ինձ ավելի ահագին մոտիկա քաղաքական բան համատեքստով sense ասեմ իմ ինժեները գիրքի իմ դուրս շատ եկել է վերջին գրքի մասն չէ խոսքը հա այ դա կարայի ինձ ավելի մոտիկ գիրքը քաղաքական առումով դա է որ կարայի ես գրած լինեի հա sense ասեմ հետաքրքիր եւ 3 փոքրիկ բլից հարց, որ դու պատասխանես, եթե չունենայիր այն մասնագիտությունները, ինչ որ հիմա ունես, ավելի շուտ ինչ կլինեիր, դերասան, սպորտսմեն, թե հոկեբան։ Կուզեի սպորտսմեն լինեի, բայց երևի դժվար կարողանայի։ Իսկ որ սպորտը կընտրեիր։ Ֆուտբոլ, ես ֆուտբոլ եմ սիրում, բայց խաղալ չեմ կարողանում, ես մենակ երկրպագու եմ։ Դե երազել է, կուզեի լինեի սպորտսմեն։ Եթե մի գիրք պիտի գրես, որը պիտի լինի այս 3-ից միայն մի թեմայով, ավելի շուտ կլինի քո մասին, հայրենիքի մասին, թե ոչնչի մասին։ Հայրենիքի մասին։ Իսկ կան հիմա մտքեր, որ նոր ինչ-որ բաներ գրում ես։ Հա, հիմա ոնց որ ֆենտեզին զուգահեռ նաև ինչ-որ տենց ավելի քաղաքականին մոտիկ տեքստեր եմ փորձում գրեմ, այդ էլ է ինձ հետաքրքիր, ու դա կարելի է մի քիչ մոտիկացնել հայրենիքի թեմային։ Եվ վերջում դու ավելի շուտ քո կարծիքով լավ հայր ես, լավ ամուսին ես, թե լավ գրող ես։ Ինձ թվում է բոլորն է թերություններով եմ։ Բայց եթե մեկը ընտրես։ Իմ կդժվարանամ ասեմ։ Որ մեկը ընտրեմ, մնացածները հարց է էլի առաջանում, ինչն եմ ավելի վատ անում։ Բայց այտենց թերություններով եմ ամեն ինչն անում էլի, հա։ Շնորհակալ եմ քեզ, որ եկար ու զրուցեցինք։ Ձեզ էլ շնորհակալություն սիրելի հեռուստադիտողներ, շարունակեք դիտել գրողի ծոցիցը, որ գտնեք ձեզ ավելի սիրելի ժամանակակից գրողներին։ Կհանդիպենք։